Սիրելի տնտեսուհիներ, հատկապես ձեզ համար օգնական եմ բերել, արդյունավետ մաքրող միջոց է։ Ի դեպ, հայկական ապրանքանիշ է ու կոչվում է կատու։ Արտադրվում է գերմանական տեխնոլոգիայով։ Քանի որ դրական կարծիքներ շատ էի լսել, ձեզ ներկայացնելուց առաջ իհարկե ինքս պիտի սեփական փորձով համոզվեի, արդեն որերորդ անգամն է օգտագործում եմ տարբեր տեսակներ ի դեպ ու հանգիստ պատրաստ եմ կարծիք հայտնելու։ Նախ ասեմ մի բան, որ շատերիս է հետաքրքիր, գին որակ հարաբերակցությունն է։ Շատ հարմար գին է իր որակի արդյունավետության համեմատ։ Wildberries-ի տվյալները կարող եմ թողնել, գրված է այնտեղ ամեն բան, ինքներդ կարող եք տեսնել։ Էլ չասեմ, որ ժամանակ առ ժամանակ գինը կտրուկ ընկնում է։ Հենց այս պահին նկարահանելուց առաջ ստուգեցի, էլի պատվիրեցի, քանի որ շատ կտրուկ նորից գների անկում էր եղել։ Չնայած որ առօրյա լվացքի համար է նախատեսված, բայց արտահայտիչ լաքահանող հատկություն ունի։ Սպիտակ հագուստի դեպքում եւ ճերմակություն է պահպանում, շատ գեղեցիկ սպիտակը մնում է, չի խամրում։ Գունավորի դեպքում էլ գույներն են վառ մնում եւ խնդիր չի առաջացնում նաեւ դրա հետ։ Այսինքն հատուկ օրինակ սպիտակեցնող միջոցների կարիք չի լինում։ Սա նաեւ ժամանակի խնայողություն է, կամ գուցե նման միջոցները շատ ավելի քիչ եւ հազվադեպ եք օգտագործել։ Կազմված է 3 հիմնական մասերից։ Սովորական լվացող միջոցն է, մյուսը հատուկ լաքահանող այդ արդյունավետ միջոցն է, իսկ մյուսը այս փոքրիկը արդեն գործվածքի փափկություն է ապահովում ու անուշ ոչ շատ պարտադրող նուրբ բույր է։ Նաև ներկայացված է փափկեցնող միջոց, ասեմ, որ բնակավայրում, որտեղ ես ապրում եմ, ջրի կոշտությունը բավականին բարձր է ու փափկեցնող միջոցների կարիք մշտապես կա։ Այս միջոցը օգտագործելու դեպքում սրա կարիք չի լինում, բայց այլ լվացքի միջոցների դեպքում իհարկե ավելացնում է։ Ես կիսվեցի իմ արդյունքներով, սեփական փորձից ելնելով, ի դեպ խոստացել էի բացասական արդյունքի չհավանելու դեպքում այս տեսանյութը չէր լինելու։ Դուք նույնպես փորձեք ու կիսվեք արդեն ձեր կարծիքով։